Կառավարությունը սահմանադրական դատարանի համար նախագիծ է մշակել գնահատական գաղափար այդքան էլ չէ ողջունում, օրինակ նրանցից մեկ անգամ վիրավորական է համարվում։ Ձեր դիրքորոշումը, կարծիքը ո՞րն է այս հարցի շուրջ։ Ես կարծում եմ, որ մենք բազմիցս խոսել ենք այս թեմայի վերաբերյալ, եւ կարծում եմ, եւ մենք եւ մեր միջազգային գործընկերները արձանագրել ենք, որ սահմանադրական դատարանում ունենք խնդիր, եթե չասեմ ճգնաժամ, եւ այդ ճգնաժամին պետք է տրվի լուծում, եւ այդ լուծումները, կարծում եմ, առաջարկությունները, որոնք որ անում է կառավարությունը, շատ կառուցողական են, եւ ընդհանրապես գործընթաց է, որը պետք է շարունակաբար իրականացնել, մինչեւ որ ճգնաժամը ստանա իր վերջնական հանգուցալուծումը։ Պարոն Ավինյան, իսկ ձեզ համար խնդիր է, որ օրինակ նորանշանակ դատավոր Վահե Գրիգորյանը նիստերի ինչի ներկայանում եւ պարբերաբար ստանում է աշխատավարձ եւ պարգեւաճառներ։ Ես կարծում եմ, ես չէ, որ պետք է մեկնաբանեմ այդ հարցը։ Դեր խնդիրի մասին եք խոսում սահմանադրական դատարանում։ Ես արդեն պատասխանեցի։ Դատավորները արդեն նշում են, որ կառավարության նախագծին այդքան էլ կողմ չեն։ Ինչ ուրիշ այլ, այսպես ասած, չակերտավոր սցենար ունի իշխանությունը հարցի լուծման համար։ Ես առաջարկում եմ սահմանադրական դատարանի դատավորներին ևս մեկ անգամ ծանոթանալ նախագծին։ Սահմանադրական փոփոխությունները կարծում եմ հնարավոր է լինեն մեր օրակարգում, բայց չեմ կարծում, որ միայն լոկալս մի խնդրի եւ ճգնաժամի հետ պետք է կապել սահմանադրական բարեփոխումները։ Իրականում սահմանադրական բարեփոխումները պետք է անցնեն համալիր ներառական եւ մասնակցային քննարկումներ, որպեսզի հասկանանք, որովհետեւ դա հիմքերի հիմքն է, որպեսզի հասկանանք, թե որտեղ ունենք խնդիրներ եւ ինչ լուծումներ են առաջարկվում։ Բայց որ փուլից կստաց հասկացաք, որ սահմանադրական դատարանում կա ճգնաժամ, որտեղ կարծես թե սկզբում իշխանափոխությունից հետո չէր խոսվում այդ մասին։ Չեմ կարող այսպես օր եւ ժամ արձանագրել, բայց փուլ այդ ճգնաժամը հասունացավ եւ կարծում եմ այդ ճգնաժամը, այսպես ասած, ինքը սաղմում եղել է ի սկզբանե, որովհետեւ սահմանադրական դատարանի նախագահի ընտրության հետ կապված հարցերը երբևէ օրակարգից դուրս չեն եղել եւ չեն փարատվել, ինչպես նաեւ որոշակի հավելյալ ինֆորմացիա է իհայտ եկել, որը որ կապված է հենց այն գործընթացի հետ, որի մասին խոսեցի։